Ես հիմա լրիվ մենակ եմ։ Հիմա ոնց ասեմ իմ երեխուն, որ ինքը սպասված չի, որ ինքը սիրված չի, որ իրան չեն ընդունում ու ինքը լուս աշխարհ գալու իրավունք չունի։ Ոնց ասեմ, որ մենք բոլորին խանգարում ենք, հմ։ Խոսրովի գնալը պատահական չի, սակամ մի նոր սխալը կամ էլ հին սխալի հետևանք։ Արև, ես իսկապես մեղավոր եմ զգում քո առաջ։ Դուք? Դուք ինչ կապ ունեք, ինչի եք ձեզ մեղավոր զգում։ Ես որովհետև փորձեցի Խոսրովի հետ խոսել, որ հանդիպեք, հասկանաք, ամեն դեպքում զղջում եմ։